Քելաբը ինժեներական լաբորատորիա է, որտեղ երեխաները կարող են ստանալ ինժեներական կրթություն։ Քելաբում 0-ից կարող են դառնալ մասնագետ ուսանողները։ Ծրագրական ծրագիրը բաժանված է երկու մասի։ Առաջին փուլում երեխաները կծավալանան հմտություններին, ինժեներիայի, իսկ երկրորդ փուլում արդեն նեղ մասնագիտական կրթություն կստանան։ Նախատեսվում է երրորդ փուլ, որտեղ իրենց ստացած գիտելիքներով և հմտություններով կարող են ստեղծել հենց իրենց պրոյեկտները, աշխատել դրանց վրա կամ անցնել ուրիշ աշխատանքի։ Մեր լաբորատորիան արդեն լիովին պատրաստ է ուսանողների ընդունելությանը, մեզ կարող են դիմել բոլոր 12-ից 18 տարեկան ցանկացողները։ Մեզ կարող եք գտնել Facebook-յան և Instagram-յան հարթակներում, ինչպես նաև այցելել մեր կայք kevlab.am։